Մանեին և Արմենին հարկավոր է մեկ դույլ նարնջագույն ներք սենյակի պատերը ներկելու համար։ Մանեն ունի 2/5 դույլ կարմիր ներք, իսկ Արմենը 1/3 դույլ դեղին ներք։ Արդյոք նրանք կստանան իրենց անհրաժեշտ մեկ դույլ ներքը, եթե խառնեն իրենց ունեցած ներքերը։ Այս խնդրից մենք հասկացանք, որ Մանեն ունի 2/5 դույլ կարմիր ներք, իսկ Արմենը 1/3 դույլ դեղին ներք, և իրենց հարկավոր է 1 դույլ նարնջագույն ներք։ Կարմիրը, եթե դեղին գույնի հետ խառնեն, կստանանք նարնջագույն գույն։ Հիմա մեզ պետք է, որ 1/3-ին գումարած 2/5 ստացվի 1/2, որը հենց մեր 1 դույլն է։ Այստեղ հիմա կգրենք 2/5 գումարած 1/3 Այստեղ այս երկու կոտորակները գումարելու համար մեզ պետք է դրանք բերել ընդհանուր հայտարարի։ Եվ ինչպես գիտենք, քանի որ կոտորակների հայտարարները պարզ թվեր են, ուրեմն դրանց ամենափոքր ընդհանուր բազմապատիկը կլինի դրանց արտադրյալը, այսինքն 5 անգամ 2, որն էլ հավասար է 10։ Այստեղ մենք կարող ենք արդեն հայտարարում գրել 10։ Եվ հիմա ավելի պատկերավոր տեսնելու համար ես այստեղ կնկարեմ ամբողջներ, որոնք բաժանված են 10 հավասար մասերի։ Ահա, սա կտեղադրեմ այստեղ։ Եվ մեկ հատ էլ այստեղ։ Ահա։ Այս ամբողջներից յուրաքանչյուրը բաժանված է 10 հավասար մասերի։ Այսինքն այս փոքր քառակուսիներից յուրաքանչյուրը ներկայացնում է ամբողջի 1/10 մասը։ Այստեղ 2/5-ից ինչ որ մի բան 10-րդ ստանալու համար մենք հայտարարը բազմապատկում ենք 2-ով, որովհետև 5 անգամ 2 կստացվի 10։ Անգամ 2։ Ուրեմն մենք համարիչը նույնպես պետք է բազմապատկենք 2-ով։ 2 անգամ 2 կստացվի 4։ Այստեղ կգրենք 4/10։ Եվ իսկապես, եթե մեր ամբողջը բաժանենք 5 հավասար մասի 10 մասի փոխարեն, այսպես կստացվի։ Սա կլինի 1 մաս, սա 2, սա 3, սա 4 և սա 5։ Կստացվի 5 հավասար մաս։ Եվ եթե այդ 5 հավասար մասերից ներկենք այս 2-ը, սա 1 և սա 2, կունենանք նույն քանակը, ինչը որ ներկենք 4/10 կոտորակի դեպքում։ Եթե ուշադիր նայեք, կտեսնեք, որ 10 հավասար մասերից ներկված է 4-ը։ Սա 1, սա 2, սա 3 և սա 4։ Նույն կերպ կվարվենք 2-րդ կոտորակի հետ։ 2-ից 10 ստանալու համար մենք այն բազմապատկում ենք 5-ով։ Ահա, անգամ 5։ Եվ 1-ը նույնպես պետք է բազմապատկենք 5-ով։ Կստանանք 5։ Եվ եթե նայենք ամբողջի վրա, կտեսնենք, որ 1/3 մասը հենց ամբողջի կեսն է։ Այսինքն, եթե ամբողջը այսպես կիսենք, 1/3 մասը կլինի այս թվերագծված հատվածը։ Եվ նույն է 5/10 դեպքում։ Ամբողջը բաժանված է 10 հավասար մասերի, և դրանցից պետք է ներկել 5-ը։ Այս սա 1, սա 2, սա 3, սա 4 և սա 5։ Կունենանք նույն քանակությունը, 5/10-ը հավասար է 1/3-ի։ Լավ, հիմա որ մենք գիտենք արդեն, որ 4/10-ը հավասար է 2/5-ի և 5/10-ը հավասար է 1/3-ի, մենք կարող ենք դրանք գումարել իրար։ Այսպես գումարած, հավասար է հայտարարում 10, որովհետև մեր հայտարարը նույն է, իսկ համարիչում 4 գումարած 5։ Այստեղ մեկ այլ ամբողջ կնկարենք, որպեսզի ավելի պատկերավոր ցույց տանք, թե ինչ կստանանք այս գումարումից։ Կտեղադրեմ այստեղ։ Ահա։ Եվ այս ամբողջի վրա նախ և առաջ կնշենք 4 մասը, որը առաջի կոտորակի 4/10-ն է, սա 1, սա 2, սա 3
Եվ սա 4. Ահա. Եվ դեղին գույնով կնշենք 5 տասերորդ մասը. Սա 1, սա 2 տասերորդ, սա 3 տասերորդ, սա 4 տասերորդ, և սա 5 տասերորդ. Կունենանք 10 հավասար մասերից 9 ներկված, այսինքն այստեղ կստանանք 9 տասերորդ. Այստեղ հավասար է 9 տասերորդ. Եվ ինչպես տեսանք, մենք չստացանք 1 դույլ, մենք ստացանք դույլի 9 տասերորդ մաս. 1 դույլ կստանայք, եթե մեր պատասխանը լիներ 10 տասերորդ, որը կստացվեր 1 ամբողջ. Ուրեմն այս խնդրի հարցին, թե արդյոք նրանք կստանան իրենց անհրաժեշտ 1 դույլ ներկը, եթե խառնեն իրենց ունեցած ներկերը, մենք կպատասխանենք, որ ոչ, նրանք չեն ստանա իրենց անհրաժեշտ 1 դույլը։ Մեր պատասխանն է ոչ։